իշխանությունը չի արել ընտրակաշառքի փորձ, բա այդ եթե չի արել, այդ նույն բարեկարգումը, ասֆալտապատումը ոնց եղավ երկու դրվագում, նույն կամ զուգահեռ փողոցներ, հա? Մեկը ասֆալտապատում է ընդդիմադիր հայացքներ ունեցողները, սա ընտրակաշառք է։ Հենց որ իրականացնում է ասֆալտապատումն ու խճապատումը իշխանության ներկայացուցիչը, սա բարեգործություն է։ Հա, դա կամ դա պետությունն է, կամ համայնքն է անում, հեչ կապ չունեն իրար հետ։ Այս եւ նման բազմաթիվ դրվագները ցույց են տալիս, որ մենք շարունակում ենք մնալ պետական ինստիտուտների այն ընկալման մեջ, որ եթե ինստիտուտը կա, ուրեմն դա պիտի ծառայի իշխող ուժին։ Ցավոք, այդ մտահոգությունները դեռևս փարատված չեն, ու այդ չփարատված մտահոգությունները էլ ավելի է խորացնում հասարակության մեջ արդարության նկատմամբ այս անջրպետը։